Մենք շարունակում ենք եթերը, մենք արդեն եթերում ենք հարգելի հեռուստատեսներ, վաղուց ենք եթերում, միացեք արդեն մեզ, արթնացեք, ժամանակը եկել է եւ մինչ կգնանք սնվելու պետք է մարզվել նաեւ։ Պետք է մարզվել, ես ասեմ, որ ես ուղղակի հիացած եմ, որովհետեւ փոքրիկ երեխաներ են այս պահին տաղավարում, չգիտեմ, նրանց նայելով մի տեսակ տենց շատ տրամադրությունս բարձրանում է։ Իսկ եթե տեսնես նրանք ինչ են անում, տրամադրությունը կքարապատկվի ամենակիչը։ Երբ ենք նայելու ինչ են նրանք անում։ Գոտիկը տան քեզ ուրիշ գույն արդեն։ Գոտիկը հիմա դու որ ես։ Սև։ Սև գոտի որ դան։ 7-րդ։ Սև գոտի 7-րդ դան երկրորդ պատձից ցենց աչով մտնում ես երկրորդ հարկ։ Մենք շարունակում ենք եթերը եւ պատմենք թե ինչի մասին ենք խոսելու։ Ինձ թվում է դիտելու ենք, հետո պատմենք։ Դիտենք հետո պատմենք։ Հարգելի հեռուստատեսներ, հիմա եկել է ժամանակը դիտելու, որ հետո պատմենք։ Առավոտյան չի կարելի։ Չի կարելի։ Բագատ։ Ապրե։ Ապե։ Այո, ահա։ Վերջ։ Ինչ ասեմ։ Լավ ասելու բան չմնաց։ Այո։ Հարգելի հեռուստատեսներ, խոսելու ենք Կյոկուշինկան կարատեդո մարզաձևի մարտարվեստի մասին եւ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին, իսկ մյուս հյուրերի հետ, ովքեր սպիտակ շորերով են եւ հասկանում են այն լեզուն, որը մենք ես ու Գայանն ենք հասկանում։ Որը Դավիթ Սեփյանին է հարազատ։ Այո, Դավիթ Սեփյանը ինձ թվում է բարարբար հասկացավ ինչեր հնչում հենց նոր մեր եթերում։ Խոհանոցում կրկնում էր։ Մենք հիմա կճշտենք ինչ բառեր էին դրանք։ Մեր հյուրերի հետ Կյոկուշինկան կարատեդո համայնքական ֆեդերացիայի նախագահ Անդրանիկ Հակոբյանն է մեր տաղավարում, բարի Լուիս, եւ Կյոկուշինկան կարատեդո համայնքական ֆեդերացիայի Լոռու մարզի պատասխանատու Սևակ Սերոփյանը, բարի Լուիս։ Ահա, նրանք մեր տաղավարում են եւ մենակ չեն եկել այսօր, ինչը շատ ավելի հաճելի է, եւ եթե ամեն առավոտ մենք այսպես մարզվելով սկսեինք, ընդհանրապես հայլում կլինի։ Հիմա այդտեղ ինչ էինք անում։ Հիմա Ճապոնիայում կգնայինք, կստանայինք մեր մրցանակները, կվերադառնայինք ու մենք էլ արդեն կլինեինք հյուրերի նման նստած։ Լավ, հիմա հասկանանք հեշտ կլիներ դա մեր համար, թե ոչ։ Մի քիչ սկսենք նրանից, որ ֆեդերացիան արդեն բավականին ժամանակ է գործում, մենք շատ ենք շփվել մեր տաղավարում ֆեդերացիայի եւ այս մարտարվեստի շուրջ։ Մի քիչ պատմեք հիմա ինչ է կատարվում, ինչ հաջողություններ կան։ Շնորհակալություն։ Ես կպատմեմ այս տարվա մեր անցած ճանապարհի մասին։ Միթեթև կփորձեմ անցած տարվա եզրափակեմ անցած տարին։ Այս անցած տարվա մեջ մենք մասնակցել ենք մոտ 20 արտասահմանյան միջոցառումների, տարբեր միջոցառումներ են կազմակերպել Հայաստանում, Եվրոպայի առաջնությունը հասկացեցինք, աշխարհի առաջնության մասնակցեցինք։ Այս տարի մենք իրոք մեծ հաջողություններ ենք նաև ունեցել։ Վերջերս մեկնել ենք Ճապոնիա եւ քննությունը մասնակցեցինք, սեմինարեր, եւ մեր Լոռու մարզի պատասխանատուն Սևակ Սերոփյանը այնտեղ հանձնեց Սև գոտի 3-րդ դան։ Այսինքն սեմինարների ժամանակ նաեւ այդ քննությունները են լինում։ Այո,
սեմինար էր, ինքը նախատեսված էր բոլոր ֆեդերացիայի նախագաների համար, տարբեր երկրների, մոտ, ձեզ ասեմ, 100 մարդ էր մասնակցում այդ միջոցառմանը և դրա ինձ ավարտից հետո հասկացվեց քննություն, որը հենց Հայաստանից մարդ հանձնեց Սև գոտի 3-րդ դան։ Ես կուզենայի նշել, որ Կյոկուշին մարտարվեստում գոտի աստիճանը ստանալ շատ դժվար է և ինքը պահանջում է շատ ուժեղ ֆիզիկական և որտեղ ընդհանրապես կարծես թե մյուս տեղերում ավելի մի քիչ հեշտ է, որ փոքր տարիքով մարդիկ կան, որոնք արդեն 5-րդ, 6-րդ այդպիսի թվեր են ասում, բայց իրականում շատ բարդ բան է, չէ՞, դան բարձրացնելը։ Ես կուզենայի ասես նշեմ, որ կան տարբեր կազմակերպություններ, այո, որոնք իրոք մեկը դանը նվեր տալիս, մեկը չգիտեմ, չեմպիոնան նվեր տալիս, այն պատճառով, որ իրանք փորձեն իրանցը զարգացնել, որովհետև իրանք ընդամենը կարճ ժամանակ ունեն, հա, ու ոնց կարելա ոգևորել, կարող է աշխարհի հասկացեն մրցաշար, ընդեղ, չգիտեմ, ընդամենը մի հոգով մենամատերով դառնան աշխարհի չեմպիոն ու կամ գնան ու իրանց ասեն, քանի որ այդ մարզաձևը ընդհանրապես տարածված չի, կամ այդ կազմակերպությունը ինքը փոքրի կազմակերպությունը, ինքը բաժանում է դաներ, բաժանում է մեդալներ, որ իրանք փորձեն ապրել, հա, դա արդեն սպորտ չենք համարում, մարտարվես չենք համարում, իսկ մեր մոտ Կյոկուշինկանում փաստորեն բարդը հիմա ով ամենաուժեղը, կասեք ով է ու շարունակեք, էլ գիտեք ոնց դանով էլ աշխարհում ուժեղն, ասեմ ձեզ, միջազգային ֆեդերացիայի նախագահն այսօր Խացուա Ռոյաման, որ ունի 9-րդ դան, ընդհանրապես տարիքը մոտ 67 տարեկան, 68 վերջերս դարձավ, 68 տարեկան, ու ինքն է այսօր ամենաբարձր գոտին ունի, ինքն ասես միջազգային ֆեդերացիայի նախագահն է, հիմնադիրն է ունեցել 10-րդ դան, ես ձեզ ասեմ, որ այսինք վերցնենք պետություններ որպես Ռուսաստանի պետություն, Դաշնության պետությունում, հա, որ շատ ուժեղ է տարածված այս մարզաձևը, հա, այնտեղ պետական համալսարանի առանցի բաժինը ունի եւ այնտեղ ամենաբարձր դաները համարյա 5 ու 6 են, 6 համարյա կարելի ասել չկա, 5-րդ դաներն են ամենաբարձրները ու այդ մարդիկ էլ երևի 40 տարի այս մարտարվեստում են, Անդրկովկասում ասեմ, որ բարձր դաներից մեկը ես եմ, 4 դան ունեմ։ Ուզում էի հարցում, որ ուզեցի։ Անցած տարի ես էլ նմանապես Ճապոնիայում հանձնեցի քննություն, որովհետև մեր մոտ ասես չէ, էլի, որ ով ուզում է կարա ստանա կամ տան, այդպես չէ, պետք է քո քրտինքով, քո աշխատանքով, լուրջ մարդկանց ներկայությամբ, այո, լուրջ մարդկանց ներկայությամբ, մեծ հանձնաժողովի ներկայությամբ, պետք է կարողանաս քննություն հանձնես, քանի որ դու հետո ներկայացնես քո կազմակերպության դեմքը և մարդիկ դաներ չեն բաժանում, ես կուզենայի հենց Սևակը մի քիչ պատմել իր քննության մասին և կարող է պատմի ոնց է ինքը պատրաստվել այդ քննությանը, ես կարող եմ ասել մի քիչ Սևակին գովաբանը, որ ինքը 30 մենամարտ է անցկացրել Ճապոնիայում տարբեր երկրների մարզիկների հետ և կարևորը դու պետքա չկանա շանակես, այնս չլինի, որ չկանա շանակես, եթե դու չես կարում շանակես, դու հոգեպես կոտրվում ես, դու քննություն չես հասնում, բայց միջև այդ, ձեզ ասեմ, եվի մի 6 ժամ հանձնել տեխնիկական, ֆիզիկական ֆունկցիոնալ վարժություններ։ Այսինքն ստուգում են, ամեն կերպ ստուգում են, մինչև վերջի ուժը որ տեսնեն, մինչև ուր կտանի, ինչքան կդիմանա։ Այո, հիմա Հայաստանում փաստորեն դու երկուսով եք բարձր դաներով ամենա, 4-րդ և 3-րդ դան։ Կան, մեր ֆեդերացիայում ևս կան 3-րդ դաներ, բայց կարելի ասել, որ Հայաստանում ամենաբարձր դաները մենք ունենք։ Շատ լավ, մենք հիմա Սևակի հետ խոսենք գովազդի անմիջապես հետո և նա մեզ կպատմի, իհարկե ժպտալով կպատմի ծանր փորձությունների մասին գովազդի անմիջապես հետո։ Մենք շարունակում ենք եթերը և հենց այս վարկյանին ընդամենը 40 վարկյանով միանանք խոհանոց տեսնենք այնտեղ ինչ է կատարվում, որտև հոտը առնում եմ, տեսքը չեմ տեսել։ Դավիթ, Դավիթ։ Վելիք ջան, շնորհակալություն, ես ողջունում եմ մեր բոլոր հյուրերին։ Արագի մեջ 40 վարկյանն է, մեզ մոտ էստեղ արդեն բուլղարական պղպեղը սոյով, Հավի կրծքամիսը, այնտեղ սոխը ամեն ինչ պատրաստ է, ավելացնում ենք Օսլայաց մեր արքայախնձորի հյութը,
ուղակի հյութը սկզբում լցնենք, թողինք մի քիչ արդեն շոգ է խաշվի ես ամեն ինչի հետ, մի քանի վայրկյան հետո ինձ մնացել է արդեն 20 վայրկյան կամ 15 վայրկյան, 10 վայրկյան հետո կավելացնենք արքայի խնձորը և այսքանով վերջ, ու քանի որ ժամանակը քիչ է, ես չեմ սպասի, ես կավելացնեմ ՎՀՉԻՆՉ մի խոսքով, ես այսքանը արեցի, այսքան էր մեր այսօրվա նախաճաշը, վերջում հաղորդման կտեսնենք ինչ տեսք ունի նախաճաշը համեղը թե համեղչի, Ասյա, Հոսյա, Մոսյա, գնացինք. Շատ լավ, շատ լավ։ Մոսյան երևի կապ ուներ այն շնիկի հետ, որ շուտով գալու է, այդպես։ Ինձ Ասյա Կոսյան էլ կապ ունեին այդ շնիկի հետ։ Ասյա Կոսյա։ Մենք շարունակում ենք եթերը արգել հեռուստահետողներ, խոսում ենք Կյոկուշինկան կարատեդո մարտարվեստի մասին և հիմա հասկանանք, թե Սևակ Սերոփյանը, Կյոկուշինկան կարատեդո համահայկական ֆեդերացիայի լորու մարզի պատասխանատուն, ինչպես անցավ այդ բոլոր քննությունները և ստացավ երրորդ դան, ինչը բավականին լուրջ թիվ է արդեն։ Շնորհակալ եմ հավերի համար, երկրորդ անգամ եմ մասնակցում եմ Ճապոնիայում անցկացված միջազգային մարզիչների սեմինարին, անցկացնում է ամբողջ աշխարհի ֆեդերացիայի նախագահան իր տեղակալներով, կարելի ասել առավոտից մինչև երեկո պարապմունքները անց էր կացվում, անընդհատ ստուգում էին ամենաուժեղ մասերները։ Ինչն է, այսինքն, քանի որ նաև բնականաբար բոլոր կարատեի հետ կապված մարտարվեստները նաև հոգեբանական հատված ունեն իրենց մեջ, այ հոգեբանական ինչ բաներ կային, որոնք կարող է խանգարեն մարզիկին կենտրոնանալ, միջավերջ գնալ, կան այդպիսի բաներ, մարդիկ, տենց քայլող ուժեղ ինչ-որ, տենց հոգեբանական վիճակը, այդ ինչ-թվում է ֆեդերացիայի նախագահաները, ուսուցիչները, ցենց դեմքերով, բայց ինձ թվում է նրանք սենց փոքրամարմին են, շատ ու շատ վախենալու բայց։ Չէ, փոքրամարմին դժվար։ Ինչի՞, ճապոնացի են։ Լավ, այս դրա մասին մի քիչ ասես մեզ, էլ հոգեբանական վիճակը, շրջապատը, որովհետև իսկ քննության տեղը միշտ էլ այնպես չի, որ բոլորը ուրախ նստած ծապ են տալիս, քեզ քննության տեղը դժվար է։ Մոտ 30 մաստեր էր նայում քննությունը, արդեն դժվար է լարվածություն ստեղծվում, բայց քանի որ լավ ենք պատրաստվել, Կյոկուշինը սովորել եմ Անդրանիկ Հակոբյանից, նորմալ անցավ ամեն ինչ, կային կտրվողներ։ Օ, նաև բնականաբար չստացողներ կային շատ, հա երևի։ Ոչ։ Շատ կային մարդիկ կոպես, ովքեր եկել էին, ինչպես է դա կոչվում, վերապատրաստման։ Ասեմ վերապատրաստման համար է, թե ներկայանում են տարբեր երկրների նախագաները, հա, ինքը տարվա մեջ մի անգամ անցկացվում, ամեն տարի անցկացվում, փետրվար ամսին, ու այդտեղ դու կարաս տեսնես բոլոր երկրների ներկայացուցիչներին, համարյատ է բոլոր, երևի ոչ բոլոր, ասենց մոտ 100 երկրներից ներկայացել էին այդ միջոցառմանը, և վերջում, ով էլ պետք է հասնի բարձր որակավորման քննություններ, իրանք արդեն մնում են և փորձում ենք հասնել քննություններ, վերջում, բայց կարող եմ ասել, որ իրոք շատ բարդ է այդ քննության այդ ապահանցնելը, և ոչ բոլորն են հասնում, որտեղ ոչ բոլորը կարող են դիմանալ մինչև վերջ։ Պատկերացրեք 3 օր ժամը 9-ից մինչև գիշերվա 12-ից մարզումներ է գնում, հա, ընդամենը ժամը կես մեկ 5 րոպեանոց ընդմիջում են տալիս, ու այդքան դու պետք է կարողանաս դիմանալ, ու վերջում ամբողջ ուժը հետ հավաքես, և սևակի պես պատրաստվես, կարողանաս հանձնես։ Ու հետո մենամարտես էլ։ Ու մենամարտես էլ։ Ինչ ես խոսում, ես տեսա այն ֆիլմերի մեջ, որ ցույց են տալիս, որ ինչ-որ մեկը գնում է մարզվելու է, որ ծանր բաներ պիտի տանի, ջրիտակ անընդհատ կրակների մեջ ձեռնել, այդպիսի ինչ-որ բաներ, լավ, ես նաև հետաքրքրվում եմ մի հետաքրքիր բանով, ինձ շատ հետաքրքրեց, քանի անգամ ես հետաքրքրվում եմ։ Որովհետև հետաքրքիր բաներ են տաղավարում տեղի ունենում, շատ շուտով, մենք հիմա խոսում ենք, բայց հետևում ենք այդ ամենին, արդեն ամեն ինչ պատրաստ է, էլի մի հետաքրքիր բան տեսնելու համար, բայց մինչ այդ ամենը, ինձ հետաքրքիր է, հիմա Սևակը հաջորդ տարի, ինչ էլ անի չորրորդը չեն տա, մի անշարք չի կարա տա ինքը, ինչ էլ անի, այդ ես մի քիչ առաջ նշեցի այդ խոսակցության մեջ, որ ոչ ամեն մեկին կարան այդպես քննություն տան ու ամեն մեկը կարող է ամեն տարի հասնի, ինչ շատ ժամանակ պետք է անցնի, առաջինը ժամկետը, ահա, նայեք ինչ ասում, ուրեմն ժամկետ, ինքը եթե մյուս ուզին 4 հասնի, պետք է 4 տարի անցնի, մինիմում 4 տարի, ահա, ու ինքը պետք է 4 տարուց հետո նոր կարողանա ինքը հնարավորություն տալու, որ մասնակցի այդ միջոցառման, ինքը հասնի թե չի հասնի, դիտեք տեսնենք, անհնար չէ, այսօր հանձնեցի, լավ, սպասի վաղն էլ հանձնեմ։ Այսինքն կարող է տենց մի 20 տարի ինչ-որ մեկը հանձնի, այո, այո, հա,
Ես ձեզ ասեմ, որ հիմնական շատ արդեն ծեր մարդիկ, որոնք այս աստիճանները հասել են 30-40 տարվա ընթացքում։ Այսօր ֆեդերացիան ամեն ձևով հնարավորություն է տրվում, ու լավ են պատրաստվում մարզիկները, ասեմ, սևակա ամեն օր է պատրաստվում, ամեն օր պարապում է, և այդ ամենը տեստելով, մենք հասկացանք, որ այո, և ինքը ունի 200 աշակերտ լորու մարզում, ասեմ, շատ լավ աշխատում է, և դրա այդ միասին մենք տեստելով իր աշխատանքը, ֆեդերացիան իրան համ պատրաստեց, համ հնարավորություն տվեց։ Ու եղավ, վերջացավ։ Շատ լավ, իսկ ձեր 5-րդ դանը քանի տարի հետո ենք սպասում։ 5 տարի հետո, 5 տարի հետո, մեր երբ կա տարիքային սահմանափակում, որ այդ տարիքից ցածր դու իրանք չունես հանձնելու, հա, այդպիսի բաներ կան, հա։ Պաստորեն, ինչի համար, որ 40 տարեկանում գնաս հանձնելու, դու պատկերացնու՞ ես ինչ բարդ քննություն ա լինելու։ Ես կհանդիպենք ձեր 5-րդ դանի ժամանակ։ Ճապոնիայում, միայն Ճապոնիայում։ 5 տարի դժվար թե այստեղ մնանք։ Ինչ գիտես։ 10 տարի մնացել ենք 5 տարի էլ կմնանք այնը։ Մենք շարունակում ենք, եւ քանի որ այս մարտարվեստը այնպիսի հոգեբանական հատված ունի իր մեջ, որ փոքրերը միանգամից, ու ինչքան ենք խոսում, 10 րոպեվա ընթացքում մեծանում են եւ դառնում են մեծ մարզիկներ, այդպես է Կոկոշինկանում։ Գալիս ես 5 տարեկանում, մի 40 րոպե հետո արդեն հիմա դուք կտեսնեք արդեն մեր հյուրերին, կասեք ով ինչ են անելու եւ ովքերը հում են հիմա տեսնում։ Կփորձեն ցույց տան ցուցադրական ելույթներ, տարբեր քարեր, կոտրումներ, ու ավելի լավ է մենք դիտենք, ես չասեմ, հա։ Մենք դիտենք։ Մենք արդեն ունենք մարզիկ, որին պարզապես անընդհատ տեստում ենք մեր տաղավարում, դրանից հետո միշտ թոզ ու դման ենք մարզում, մարզում։ Ես մարզիկներն ենք վերջապես։ Ինքը մեր ֆեդերացիայի փոխնախագահն է, ու տեսնի ֆիզիկապես շատ ուժեղ է, եւ ինքը մեծ վերջում ամեն ինչը ցույց տա, եւ բոլոր մեր մարզիկները։ Շատ լավ, արգելի հեռուստայտողներ, դե ինչ, եթե բոլորը պատրաստ են, ընդունում ենք ելման դրություն եւ սկսում։ Ինչ ենք ունենք հիմա դիտում։ Այո, մենք դիտում ենք կատայի տարբերակ, որը կոչվում է Յանցու կատա, կատարում է Գուհար Արսենյանը, մեր ֆեդերացիայի մարզիչներից մեկը, որը ունի սև գոտի առաջի դան և արդեն մոտ 10 տարի է մարզում է այս մարտավերտով։ Տեսնում որ աղջիկների համար բավականին ահա։ Այո, աղջիկ կարա ցույց տալու, որ մի քանի մարդու դեմ կարելա պայքարել իրենց աղջիկ աղջիկանով։ Ասեմ, կուզենայի միթե թե ներկայացրել, որ մենք ունենք նաև աղջիկների խումբ, եւ երկու աղջիկների խումբ ունենք, որը մեկը մարզում է Գուհարը, եւ աղջիկ նմանապես աղջիկները արդեն հետաքրքրվում են եւ զբաղվում են։ Դիտեք, ասեմ, որ վերջում նկատեցի, որ ամենակարևոր զենքը հայացքն էր վերջում։ Բավական, բավական, բայց այդքանից հետո մետր վերջում պիտի այդ հայացքը անես, որ տեսակ, ես ձեզ չէի ասում, չարժեր էլի, հանգիստ կամար գնում էր էլի։ Դա պետք է։ Մենք շարունակում ենք հիմա ինչա լինելու, հիմա ես կուտաներ կկոտրեմ։ Հա, այլի կոտրումներ ա լինելու մեր մարշտերից մեկը, Իվան Գևորգյանը կփորձի ոտքի, դատար ոտքի հարվածով կոտրել փայտ։ Կոչվում է լոուքի հարված, Իվանը մեզ ցուցաբերեց, ասենք կարա ջարդի, թե չէ։ Տեսնենք։ Օ, այո։ Շատ լավ։ Բայց ես չէի կասկածում, դուք ինչի կասկածեք։ Իսկապես դժվար ու բարդ է շատ։ Ես հիմա ցավ, ոտքը ցավ, չես պատկերացնում, ոնց ցավաց, ես այդ հարվածը տեսա։ Գիտեք ոնց է, այ մի հետ մեկ լինում է ցուցադրականներ, որ մարդիկ խփում, խփում են, չի ջարդվում, ու իրոք չես կարա ասես, կջարդվի թե չէ, նույն քարը, նույն փայտը չեք պատկերացնում։ Հա, ամեն անգամ չի։ Հարվածը կստացվի։ Եղել է 3-4 հարվածից հետո նոր կոտրվում է։ Ու դա ճշտանաց, ես ուրախ եմ նելնում մեկ այս ժամանակ, որովհետև մարդիկ տեսնում են եւ հասկանում են, որ այդ փայտերը կտրտած չեն, չակացած չեն եւ այլ եւ այլ։ Դե հիմա մեզ Արմեն Գրիգորյանը եւս Աջափնյակի մարզիչը կներկայացնի մեզ եւս կոտրումներ
Այսպեսի փայտեր մրցունային ժամանակ կոտրում են մարզիկները եւ Արմեն Գրիգորյան մեզ կցուցաբերի։ Տեսակ, արդյոք չի կար։ Ես ես պատկացեցի։ Շատ լավ։ Շատ փաստ պետք է, այո, իսկապես շնորհակալություն, բայց մենք շարունակություն ունենք, չէ՞, այո։ Ես կուզենայի ասել, որ Արմեն Գրիգորյանը ցուցաբերեց, որ այսպեսի հարվածով ինքը կոտրում էր փայտը եւ ցույց է տալիս, որ դրանից հետո ինքը կարա այսպես շարունակի։ Այո, այսպես հարված կա։ Դուք ինձ տրամադրել, որ ինքը պետք է նայե մարզիկներին հարվածի, ես տենց փայտից եմ չէ։ Բարոյան, այդպես գիտեն, ուտացում են քփես ու չես շարունակի, բայց արի ուտես շարունակություն կա։ Հենց Կյոկուշին մարտարվեստ ինչով է տարբեր, որ ինքը կոնտակտային ոչի մարտարվեստ է եւ հենց կոնտակտ պետք է կատարվի մարտու ու հակառակորդի կամ կապ չունի առարկայի հետ եւ հենց այդ առնու շատ ժամանակ Կյոկուշին մարտարվեստ տարբերում մեկ ուրիշ այլ մարտարվեստի։ Շատ լավ, հիմա նաեւ մեզ մենք հնդրեցինք այս փոքր շինարարություն կար, հնդրեցինք մեզ մի քիչ քարեր տան, նրանք շատ տվեցին, մտածեցին չի ստացվի մեր մոտ, բայց մենք ասացինք մեր մոտ ավելի շատով էլ է ստացվում, այնպես որ հա, ես կուզենայի ես մի քանի խոսքով ասել, որ նաև մենք վերջերս մոտ 10 օր առաջ վերադարձանք Եվրազիայի առաջնությունից, որը կայացավ Ուկրաինայում 4 մարզիկ մեկնելով 4-ը վերադարձան արդյունքներով, որից մեկը Արտուր Արոշանյանը գրավեց առաջի տեղ եւ առաջանացավ լավագույն տեխնիկային։ Նաև վերջերս անցկացեցինք Հայաստանի գավաթի առաջնություն, որին մասնակցում են Ռուսաստանից, Վրաստանից մարզիկները եւ Արտուր Արոշանյանը եւ Արծրու Միսակյանը, որով մեզ միջ այդ ցածրի իր փորի ձգությունը եւ տեսնենք ինքը եւս նաեւ գրավեց առաջի տեղ։ Ես կուզենայի ասել, որ ֆեդերացիան նախապատրաստում է շատ շուտով ապրիլի 21-ին կայանալիք Կովկասի առաջնությանը, որը կայանալու է Թբիլիսիում եւ մենք մենամատելու ենք ադրբեջանցի եւ վրացի մարզիկների հետ, մեր պատանի մարզիկները։ Նաեւ թիմը պատրաստում է Եվրոպայի առաջնությանը, որը կայանալու է հունիսի 9-ին Գերմանիայում եւ մեծ թվով մենք մեկնելու ենք այդ առաջնության։ Դուք հանգստանալու ժամանակ ունենում եք։ Դե այս մարտարվեստում հանգստանալ չկա։ Իրոք հանգստանալ չկա, մենք պետք է աշխատենք, որ կարողանանք հասնել։ Եվ ոնց էլ իրոք մեր շատ ժամանակ անցնում է օթում եւ ճանապարներում, քանի որ ես ղեկավար եմ եւ ունեմ 3000 սան, ունեմ մոտ 30 մարզիչ աշխատող եւ 60 խմբեր, որոնք այսօր օրից օր զարգանում են եւ աճում են սաներ, որոնք մենք պարտավոր ենք իրանցը տանենք մրցունների։ Մեկ է կուզենայի նշել, որ մեր բոլոր միջոցառումները, արտասահմանյան մրցունները մենք տանենք անվճար, ոչ մի նոմա չի գանձվում, արդեն 8 տարվա ընթացքում ֆեդերացիան այդ կարգը խոսով գնում է առաջ։ Շատ ասեմ, որ ես հիմա շատ ուրախadir հետևում եմ երեխաներին, որոնց համար ինձ թվում է այսօր այս ամենը նայելը կրկին շատ հետաքրքրաշարժ է նաև նրանք էլ երևի պատրաստում են նման բաներ անել, հա, նրանք տեսնում են քանի տարի հետո նման բան կան։ Իսկ հիմա հարգելի հյուրերներ, մենք դիտենք Հայաստանի գավաթակրի գրին Արծունին, Միսակյան Արծունին, որը Սամվել Այվազյանը կկատարի փորի ուժի հարված, բարդով ու Արծունը պետք է դիմանա։ Գնաց, պատրաստ։ Արծուն ջան, տեսնենք։ Ահա, չէ, սա նորմալ է։ Ես ասում եմ, չէ, փոս, դուման։ Օյակապը, շնորհակալություն, ես դες գանե, ամենակարևորը գիտես ինչն է, որ Անդրանիկը այնպես չի, որ 100% ասում է, դես հիմա, դես հիմա կջարդեն, դես ամեն անգամ ինքն էլ ինքը մատուցելու ձևը գիտի, ինքը ուզված սպասում, բայց դե մենք հո գիտենք, որ անպայման կոտրվի այդ ամը։ Արի իմացի դու, դա միշտ որ ամեն անգամ չի որ ստացվում է։ Սա իսկապես երկար պիտի պատրաստվես ու գաս։ Չէ, ես գիտեմ, որ երկար պատրաստվելը պետք է, պետք է հասնել դրան, բայց ես վստահ եմ, որ հիմա մեզ մոտ ուժեղագույն եւ լավագույններն են եւ երբ որ գային վերջին եթերը, ես ուզում եմ հենց այսպես հեռանալ բարի լույսից։ Ինձ թվում է այնտեղ եւս մեկ տարբերակա շատ ավելի հետաքրքիր։ Ես նաեւ կուզենայի բոլորին ասել, եթե մարդիկ կան, որ ցանկություն ունեն մազո Կյոկուշին մարտարվեստով, կարան զանգարեն
ֆեդերացիայի հեռախոսը համարին 094 40 42 45 եւ ընդգրկվեն խմբակում, ունենք ամբողջ հանրապետությունով խմբեր եւ կարող են այո շատ լավ, քանի որ ժամանակը քիչ է, ես ուզում եմ բաց չթողնել, նաեւ դիտենք վերջին ժամանակ ունենք, բայց հասցնենք նաեւ այս ընթացքում Սեղպեյանին Թաքուն հրավիրենք այստեղ, դու արի նստի մեր մոտ, արի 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 մեզ մոտ, տես ինչ են կատարվում, ահա Դավիթն էլ մեզ միացավ, նա շատ հաճելի չինական ուտեստը պատրաստել մեր թեմաներին համապատասխան, լրիվ հիմա մենք փայտիկներն էլ կվերցնենք վերջում եւ հաճելի կսնվենք, որովհետեւ տեսեք հիմա ինչ է տեղի ունենալու, խնդրեմ, ես կասեմ որ այո մարզումից հետո շատ լավ է սնվելը, սնվելը ու շատ ասենց զգացում շատ համոզանա պատրաստված, եւ մտածում այս տղաները այդ ամենը բաց չեն թողի, եւ մեր Սամվել Այվազյանը ծածրի մեզ եւ քարերի կոտրում, Սամվել ջան խնդրեմ փորձի մեր տեսնենք, բայց հակառակով չեն կար, ա տեղ չունի ուղղակի, մենք խնդրենք պարոն Մամբելյանը հիմա կմոտենա, ահա պարոն, ահա եւ դե ինչ, ես Սամվելը մեզ ծածրի, այ տեսա, այո ահա բրավո, մենք բոլորս ենք ծափարում, շնորհակալություն, այ քեզ բան, լավ լավ լավ, մենք արդեն ընդհանրապես ժամանակ չունենք, ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել, շնորհավորել բոլոր մրցանակների, հաղթանակների համար եւ սպասում ենք, որովհետեւ գործերը շատ են, բոլոր մեր հեռուստադիտողներին ասենք, որ երեխաները պետք է մարզվեն եւ լավ մարզաձևերով, նուր քարտերը իհարկե ձեզ փոխանցենք եւ Անդրանիկ ասելիք կարելի, խնդրեմ, այո ես իրոք շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար եւ այսօրվա մենք այսպեսի փորձեցինք այսօր ձեր տաղավարը մի քիչ այսպես քարերով եւ բլոկներով կոտրել, բայց իմ կարծիքով բոլորը ցանկություն կունենան, բայց խորհրդան ոչ մեկը չփորձի տունը անել, միայն մարզուներից հետո ձեզ հավանաբես ցանկություն, ես հաջողություն եմ ձեզ մաղթում, ասեմ որ մշտապես հպարտանում եմ մեր մարզիկներով, գիտեմ որ նրանք լավագույնն են միշտ եւ միշտ մեր տաղավարում կհանդիպենք նրանց հետ, նրանց հաղթանակների մասին խոսելու համար, ամենա լավն ու բարին ձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, հաջողություն, կհանդիպենք, բոլորին շնորհակալություն, տանը մի կրկնեք, բայց լավ կլինի գնալ սովորել եւ հետո կարողանալ անել, շնորհակալություն ու ռեյ։